Ուրբաթ, շաբաթ, կիրակի։ Մեր այգին արի։ Երեք։ Դու ստեղծել ես շատ հետաքրքիր բիզնես։ Իր concept-ը այնքան այլանդակ ու խելացի concept է։ Շատ լավ ես գրել, high protein meal for humans։ Մարդկանց համար շան կեր են արտադրում։ Կերեք dog food, կլինեք նիհար եւ առողջ, սենց չէ՞ մի հատ։ Մի հատ շատ հայտնի producer մեզ զանգեց, ասաց՝ ուզում ենք ձեզ բերենք բիզնեսի հետ կապված TV show ու Sharks, հա։ Չես ասում, լավ, okay։ Frozen food shipping ահավոր բարդ է, ահավոր։ Ոնց եք կազմակերպում բա դուք shipping-ը։ Մենք օրինակ ship ենք անում ամեն USA-ում, Նյու Յորքից բռնած Հավայի ու Ալասկա։ Ալասկա ստեղից։ Ես մազոխիստ եմ։ Թռա Հայաստան մի օրով։ Միրաժը քո ծնողների պապայի ռեստորանն է։ Խոհանոցը 3000 square feet է։ Order-ները շատ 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 են ու շատանում են։ Արդեն պիտի երկրորդ տարածք տածենք, վերցնենք։ Իմացանք էլի, որ դագ ասեն ձեզ, չնեղանաք։ Լավ ախպեր ա նշանակում։ Զզվում եմ content սարքելուց։ Ահա որ մենք աշխատում ենք ինչ ան թիմ փոքր պահենք։ Ասում ես օրգանիկ չի, արդեն մարդկանց մոտ կարող է վատ տպավորություն ձևավորվի։ Արի մի հատ բացատրենք, բա ինչ ա որ օրգանիկ չի։